44-օրյա պատերազմը զոհված Գևորգ Վիրաբյանի քրոջը Տաթևիկ Վիրաբյանին, Տաթև Արցախին շուրջ 25 օր ինչ կալանքի տակ են պահում։ Նա միակ ինք հաղբան տարկյալն է, որը կալանավորվել է սեպտեմբերի 19-ին ի պաշտպանություն Արցախի կազմակերպված բողոքի ակցիաների ժամանակ։ Տաթևիկ Վիրաբյանին մեղադրանք է ներկայացվել զանգվածային անկարգության կոչեր հնչեցնելու և այդ անկարգություններին մասնակցելու համար։ Կալանավորումից մոտ 1 ամիս անց, հոկտեմբերի 15-ին, նրա վիճակը Աբովյան քրեակատարողական հիմնարկում վատացել էր, բայց նույնիսկ դա չազդեց քաղաքական իշխանությունների կողմից կայացված որոշման վրա։ Իսկ ով է Տաթև Վիրաբյանը? Նրան ԿՊ-ն վաղուց էր թիրախավորել։ Բանն այն է, որ Տաթևը իշխող խմբակցության պատգամավոր տխրահարչակ Հովի Կաղազարյանի դեմ դիմում էր ներկայացել ազգային ժողով, որպեսզի ստեղծվի էթիկայի հանձնաժողով և քննվի Աղազարյանի վարկը։ Սակայն ազգային ժողովը այդպես էլ չձևավորեց հանձնաժողովը, իսկ պատճառն այն էր, որ ապրիլի 15-ին Անահիտ Վիրաբյան անուն ազգանունով օգտատերը հայտարարել էր, որ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հովիկ Աղազարյանն իրեն սեռական բնույթի հայհոյանք է գրել Facebook սոցիալական ցանցում և հրապարակել էր անպարկեշտ նամակը։ Պատգամավորի և կնոջ միջև խնդիրը եղել էր այն, որ Տաթև Վիրաբյանը, տեսնելով Աղազարյանի վիրավորական ու հայհոյախառը գրառումները զովացների թեմայով, անձնական նամակ էր գրել պատգամավոր Աղազարյանին և նախատել ու ամոթանք տվել։ Ի պատասխան ԿՊԱ-ական պատգամավոր Հովիկ Աղազարյանը նրան ևս հայհոյել էր։ Իհարկե, դրանից հետո ծերունի պատգամավորը հայտարարեց, թե իր էջը կարծես թե կոտրել է, սակայն փաստերը հրապարակված էին, իսկ Աղազարյանը հայհոյելու համար այդպես էլ պատասխանատվության չենթարկվեց մինչ օրս։ Աղազարյանը պատասխանատվության չի ենթարկվել նաև այս տարվա սեպտեմբերի 27-ին զոհված ին ծառայողների ծնողներին եռաբլուրում հայհոյելու։ Դրանից առաջ էր Արաբկիր վարչական շրջանում քաղաքացու կարտոֆիլը ոտքով հրելու և թափելու համար։ Այսինքն, իրավապահ համակարգը տոտալ անգործության է մատնված, և գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը փոխանակ քրեական արարքներ գործադրած օրենսդիրին պատժի Տաթև Վիրաբյանին է կալանավորել։